Ուրեմն այս տեսանյութի հետ կապված հենց հիմա դիմում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության նախարար Վահե Ղազարյանին, դիմում եմ մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանին, անհապաղ այս տեսանյութի հետ կապված մանրամասներ հավաքել և անհապաղ գործի անցնել հարգելի պարոն Վահե Ղազարյան, հակառակ դեպքում որպես Արատավան հայրենասիրական իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ իմ բոլոր լծակները և հնարավորություններն ու լիազորությունները գործի կդիմեմ ՄԱԿ-ին և միջազգային բոլոր կառույցներին։ Մեկ հարց եմ ուզում տալ այդ երիտասարդներին, եթե այդքան ուժեղ պապիկ ծեծող եք, եթե այդքան դուխները թերիքում ա, գնացեք Ռամիտ Սաֆարովին ծեծեք, եթե այդքան դուխով տղեք եք, եթե այդքան դուխները թերիքում ա, գնացեք Արցախ թշնամուն սատկացրեք, եթե այդքան դուխները թերիքում ա պապիկ եք ծեծում, մի պահ մտածեք, որ այդ տարես պապին 80 տարեկան, կարար լիներ ձեր պապին, կարար լիներ ձեր հայրը, իշքան էլ տարես մարդը սխալ լինի, դատապարտում եմ և անընդունելի եմ համարում նման արարքը, մեկ անգամ ևս դիմում եմ մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանին, դիմում եմ ՀՀ ոստիկանության նախարար Վահե Ղազարյանին, անհապաղ Գյումրու ոստիկանության համապատասխան կառույցին ձեռնարկել բոլոր քայլերը, պարզել թե ովքեր են և ինչ իրավունքով են ձեր բարձրացնում տարես պապիկի վրա խմբակային ձեռքով։ Ուրեմն ես հետնամուտ եմ լինելու այս գործին և որևիցե անձ չի պլստալու, ես դա խոստանում եմ, եթե որևիցե անձ պատասխանատվության չենթարկվեց, միանշանակ Հայաստանի Հանրապետության ու այդ պապիկի անունից եմ ձեզ ասում, դիմելու եմ միջև անգամ Եվրոդատարան, թեկուզ Հայաստանի Հանրապետության հետ կապված անվստահություն հայտնեմ, որ չկա ժողովրդավարություն։ Ուրեմն դիմում եմ ձեզ, հարգելի պետական կառույցի պահապաններ, հարգելի հայ ժողովրդի անվտանգությունը ապահովողներ, անհապաղ զբաղվել այդ գործով, հակառակ դեպքում ժամանակը գնաց, ես ինքս կդիմեմ միջազգային բոլոր կառույցներին։ Սա արդեն վերջն է ու կարմիր գծերը բոլոր հատել են, ուրեմն որևիցե անձ իրավունք չունի տարեց 80 տարեկան պապիկի վրա ձեռ բարձրացնելու։ Նորից եմ կրկնում, եթե այդքան դուխով տղեք եք, գնացեք Ռամիտ Սաֆարովին ծեծեք, եթե այդքան դուխով տղեք եք, գնացեք սահմանում թուրքին սատկացրեք։ Մեկ անգամ ևս մայիսի 9-ի այս օրվա կապակցությամբ, սիրելի հայ ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, հենց հիմա 713 հոգի մարդ են նայում, խնդրում եմ մի մարդու պես ուղիղ եթերը սկիզբել, տարածել, խնդրում ու կոչ եմ անում, խնդրանքս ու հորդորս բոլորիդ, իմ համայն հայ ազգ, ես ոչ նախկին եմ, ոչ նախկինի նախկին եմ, ոչ էլ որևիցե մեկի հետ կապ ունեմ, ես ինքս հայ ժողովրդի կողքին եմ, իմ պետականությամբ, անկախության, ինքնիշխանության կողքին կանգնած եմ ու իմ հայ ազգի կողքին եմ, այդ իսկ պատճառով դիմում եմ ձեզ, լցվել իրար հանդեպ հարգանքով ու սիրով, միայն հարգանքով ու սիրով մենք կարող ենք աղթել, իսկ հարգանքն ու սերը 100 տարի առաջ կարողացավ համայն հայ ազգին համախմբել մեր հերոս Զորավար Անդրանիկը, Գարեգին Նժդեհը, իսկ եթե մենք ուզում ենք հաղթանակներ տոնենք, ինչպես 30 տարի առաջ մենք կարողացանք ազատագրել Շուշին և կրկին անգամ Շուշիի հաղթանակը նշենք, ուրեմն նման վերաբերմունք տարես պապիկի նկատմամբ, տարես
ծնողի մայրերի նկատմամբ անընդունելի է, դատապարտում եմ։ Մենք բոլորս հայ ենք, էլ թշնամուց ինչով ենք տարբերվում, եթե հայը հայի նկատմամբ, հայ մարդը 80 տարեկան պապիկի նկատմամբ կարա նման վերաբերմունք տացի, կամ չգիտեմ, մի քանի հոգով հարձակվեն պապիկի կամ պապիկների նկատմամբ նման վերաբերմունք դրսևորեն։ Ինչքան է պապիկը լավ, մի բառ ավել ասած լինի։ Ուրեմն, որպես արատավան, հայրենասիրական, իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Արսեն Սարգսյանս հորդորում եմ ոստիկանությանը մարդու իրավունքների պաշտպանին անհապաղ զբաղվել այդ տեսանյութով և պահանջում եմ, իմ համարը իմ կազմակերպության էջում նշված է, հարգելի ՀՀ ոստիկանության նախարար, հարգելի մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյան, հորդորում եմ, կոչ եմ անում ձեզ տեղեկություն մանրամասն տեղեկացնել ինձ այս դեպքի հետ կապված։ Հակառակ դեպքում կդիմեմ մարդու իրավունքների միջազգային ատյաններին, կդիմեմ ՄԱԿ-ին, կդիմեմ մինչև անգամ Եվրոդատարան ու Եվրոխորհրդան։ Անընդունելի եմ համարում հայը հայի նկատմամբ նման անարգալից դրսևորումը։ Ցույց եք անում, ձեր ցույցը արեք, բայց տարես պապիկին ծեծել, մի քանի հոգով հարձակվելը դատապարտելի է։ Հայը հայի նկատմամբ իրավունք չունի նման դրսևորում, հայը հայի իրավունք չունի թուրք ու թշնամի անվանելու։ Մեկ անգամ ևս մայիսի 9-ի մեր տոների կապակցությամբ խնդրում եմ բոլորդ լավ մտորեք, լավ խորհեք ու իմ խորհուրդը կոչը բոլորիս, համայն հայազգիս, համայն հայությանը։ Մենք պետք է համախմբվենք, մենք պետք է միաբանվենք, մենք պետք է միմյանց նկատմամբ լցվենք հարգանքով ու սիրով, եթե ուզում ենք մեր Արցախը, մեր պատմական հողատարածները, մեր Շուշին, մեր Սուրբ Ղազանչեցոցը, մեր սրբավայրերը, մեր պատմամշակութային կոթողները հետ վերադարձնել։ Ուրեմն, խնդրում, հորդորում և կոչ եմ անում ձեզ իրար հանդեպ լցվել հարգանքով ու սիրով, անկախ ամեն ինչից, կապ չունի քաղաքական տարբեր ճամբարներից կլինեք, հայը հայի նկատմամբ իրավունք չունի տարեց կնոջ, տարեց պապիկի, որևիցե անձի նկատմամբ դրսևորել նման վերաբերմունք։ Դատապարտում եմ և անընդունելի եմ համարում նման վերաբերմունքը։ Դիմում եմ բոլոր անդիմության կոչված ղեկավարներին, ձեր համակիրներին, աջակիցներին, հորդորել, որ նման վերաբերմունք չդրսևորեն հայը հայի նկատմամբ, լցվել հարգանքով ու սիրով, հակառակ դեպքում կզբաղվեմ բոլորով։